Երեխայի հետ պատերազմի մասին խոսելը մասնագետները համարում են ոչ միայն իրավիճակային կարևոր խնդիր, այլև նրա հետագայում մարտտեսակի ձևավորման մեջ լուրջ գործոն։ Ինչպես երեխայի հետ խոսել պատերազմի մասին, ինչպես խուսափել զոհի հոգեբանություն սերմանելուց, ինչպես ճիշտ հեքիաթներ ընտրել երեխայի մոտ հերոսի կերպար ձևավորելիս, երեխային զերծ պահել, թե ցանոթացնել անցանկալի իրականությանը, բացառիկ ազգի ներկայացուցիչ է հոգեբանությամբ դասիրակելն ինչ հետևանքների կբերի։ Հոգեբան փորձագետ Անի Վարդանյանը նշում է. Կարևոր է, որ մեծերն իմանան, երեխաների հետ պետք է ազնիվ լինել սկսած զգացմունքային մակարդակից, երեխան ընկալում է մեծահասակի ընկալման ֆոնին, հետևաբար սփոփիչ խոսքերն ազդեցություն դժվար թե ունենան, երբ երեխան տեսնում է բոլորովին այլ օրինակ էմոցիոնալ տեսանկյունից։ Շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ երեխան պիտի տեսնի, թե մենք մեր ասածին, մենք ինքներս հավատում ենք, թե ոչ, մենք այդպես վարվում ենք, թե ոչ, մենք այդպես կարողանում ենք ապրել, թե ոչ, երեխային կարողանանք հասցնել այն բոլոր մտորումներն ու էմոցիաները, որոնք արդարացիորեն և օբյեկտիվորեն առաջանում են, բայց դրանք համապատասխան են երեխայի տարիքային զարգացման նորմերին։ Խաղեր, հեքիաթներ, կենցաղային օրինակներ, սրանք թերևս ամենաազդեցիկն են երեխաներին ինֆորմացիա հասցնելու տեսանկյունից։ Մենք պիտի կարողանանք երեխային ներկայացնել, որ ինչ որ տեղերում, ինչ որ իրավիճակներում, նույնիսկ մարդկանց միջև առաջանում են հակասություններ, երբ չեն կարողանում ընդհանուր լուծումներ գտնել ինչ որ իրավիճակներում, և դա ոչ խաղաղ ճանապարով, ոչ միմյանց հասկանալու ճանապարով լուծումներ գտնելու արդյունքում բերում է շատ արտահայտված կոնֆլիկտների, հակասությունների, մարդիկ կարող են իրար նույնիսկ վիրավորել, իսկ մեծ պետությունների, մեծ ավելի մարդկանց խմբերի միջև դա սկսում է ավելի արտահայտված լինել պատերազմների ու նման իրավիճակների տեսքով։ Չսերմանել զոհի հոգեբանություն, որն արդի է մեր իրականության մեջ, մասնագետը մեկնաբանում է մեր ապրած ծանր պատմական դեպքերի արդյունքում, մենք ունենում ենք բավականին արտահայտված զոհի հոգեբանություն։ Այստեղ երեխան բախվում են իրավիճակի հետ, որ նույնիսկ ուժեղ իր հայրը ինչ-որ իրավիճակների նկատմամբ դժվարանում է լուծում գտնել կամ գնացել, չի վերադարձել, ինչ-որ ավելի ուժեղ մարդիկ են գտնվել, ուրեմն մենք զոհ ենք այս իրավիճակում, հա, այսինքն մի շարք մտքեր, որոնք կարող են հանգեցնել ոչ միայն տվյալ իրավիճակում խորը, շատ սուր տրավմայի երեխայի համար, այլև առ հասարակ մտածողության ձևի, որ հետագայում ամբողջ կյանքում իր նելու է իր հետքը։ Մեզ համար ոչ ցանկալի արդյունքները չներկայացնենք որպես անուժ լինելու հետևանք, անկարողության, տկարության, զոհ լինելու հետևանք։ Մենք մշտապես կարող ենք ներկայացնել, որ բոլոր իրադրություններում էլ կարող են լինել մեզ համար ոչ ցանկալի արդյունքներ, որոնց հետ ևս մենք պիտի գործ ունենանք, ուժեղ լինենք։ Հեքիաթները հզոր ռեսուրս են երեխաների զարգացման համար, սակայն կարևոր է հեքիաթների և հերոսների ընտրությունը, հեքիաթներից դուրս բերել ճիշտ արժեքներ։ Միայն բարությունը չէ, որով կյանքում հնարավոր է հասնել ցանկալի արդյունքի, և հեքիաթներում նույնպես հերոսներն ունենում են դժվարություններ։ Ի վերջո մեր բազմաթիվ հեքիաթներում հերոսների կարևոր ցուցանիշները ոչ միայն այդ բարությամբ ըստ իրադրությունների դրական ճանապարհ հարթելն է, հա, պարզապես նա բարի էր և ինչ-որ մեկերը դրանք հասկացան և ճիշտ գնահատեցին, այլ որ նա կարողացավ հասկանալ ինչպես վարվել, այնքան խելացի գտնվեց, որ դևի հետ կարողացավ գործ ունենալ, երեխան հենց սրանով ընկալելու է և այս սիտուացիան, թեկուզ բացասական դրսևորումները, թեկուզ մեր այն բոլոր պարտության դրսևորումները, որոնք մեր մտորելու առիթն են տալիս, բայց այստեղ ոչ թե որ մենք բարի չենք, այլ որ մենք պիտի սովորենք այս-այս առանձնահատկությունները, այս-այս հարցում մենք դժվարացանք և պիտի կարողանանք լինել ավելի ուժեղ։ Վերջնույն հեքիաթի հերոսները միանգամից չեն հաղթում։ Հերոսի ձևավորման մասին խոսելիս մասնագետը կարևորում է, խոսելով միայն ֆիզիկական ուժի մասին, երեխայի մեջ ինչ որ առումով սերմանում ենք բռնության հակվածություն։ Երեխան սկսում է ընկալել, որ հարցերը պետք է լուծել բռնի ուժով, որտեղ դա ամենագործուն տարբերակն է։ Ըստ էության, եթե շատ օբյեկտիվորեն դիտարկում ենք, նույն պատերազմը ինքը բացարձակ ֆիզիկական ուժի խնդիր չէ, նույն մեր սասունցի Դավթի կերպարը, հա, նա շատ ուժեղ էր, պաշտպանում էր բոլոր թույլերին, հա, խաղաղության, բայց նրա գործողությունները միտված էին խաղաղության, միայն ֆիզիկական ուժով մենք հակառակը երեխային տանելու ենք ի վերջո պարտության։
Ամբողջությամբ անվնաս ու անհետևանք գրեթե անհնար է երեխային դուրս բերել պատերազմական իրավիճակից, հատկապես երբ նրանք անմիջական կապ ունեցել են։ Մենք երեխային զերծ պահելով շատ հաճախ թույլ չենք տալիս, որպեսզի երեխայի մեջ ձևավորվեն խնդիրները լուծելու ձևերի որոշակի ուղիները։ Եվ ստացվում է, որ այս ամենով մենք երեխային մատուցում ենք այն իրականությունը, որը շատ չի համապատասխանում գործող ակտիվ իրականության հետ, եւ սրանով երեխան հետագայում ավելի վտանգված է լինում որոշակի խնդիրների, որոշակի բարդ իրադրություններում չկողմնորոշվելու, որովհետեւ երեխան պիտի աստիճանաբար ըստ տարիքային զարգացման կարողությունների նաեւ ուժ և ռեսուրս ձևավորի դժվարությունների հաղթահարման համար։ Այստեղ մենք ոչ թե երեխային պաշտպանում ենք, այլ երեխային զրկելով ինքնուրույնությունից մենք նրան զրկում ենք նաև այդ ռեսուրսները հնարավորինս ամրապնդելու, նոր ռեսուրսներ ձևավորելու հնարավորությունից։ Մասնագետը խոսեց բացառիկ ազգի ներկայացուցիչ լինելու հոգեբանության դաստիարակելու մասին։ Դա երեխային վերլուծական մտածողության չի տանում։ Մանկական որոշակի հաստատություններում, դպրոցներում, մանկապարտեզներում, զարգացման կենտրոններում ներկայացնում են, որ երեխաները ընկալ են իրադրությունը որպես բացառիկ ազգի ներկայացուցիչ լինելու, մենք հաղթելու ենք, որտեղ մենք յուրահատուկ ենք, մենք հին ազգ ենք, մենք միշտ հաղթել ենք, եւ շատ կարեւոր է, որ մենք սովորեցնենք մեր երեխաներին, որ պատերազմը մի իրադրություն է, որտեղ մենք պիտի կարողանանք մեր բոլոր ռեսուրսները, ուժեղ կողմերը ցույց տալ, լինել խելացի, երբեք չկարծել, որ մեր թշնամին մեզանից ավելի քիչ բան գիտի, հա, որտեվ պայքարի մեջ որքան մենք կարծում ենք, որ մեր դեմ պայքարի դուրս եկած անձը, պետությունը մեզանից ավելի ցածր է, այնքան մենք ավելի հակված ենք պարտության։ Արտահայտություններ, որոնք երեխաներին պետք է հասցնել թե խոսքով, թե հույզերով։ Անկախ բոլոր հանգամանքներից մենք քեզ հետ ենք։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի քեզ պաշտպանենք։ Սա բարդ շրջան է, երբ մենք պետք է կարողանանք միահամուռ հաղթահարել։ Մենք պետք է իրար ավելի շատ սիրենք, հոգտանենք իրար համար։ Ճգնաժամերը մեծ ռեսուրս են պարունակում դասեր քաղելու համար, ասում է հոգեբանն ու հորդորում։ Ընդունել, հասկանալ, վերաիմաստավորել, փոխել մեր վարքը, մոտեցումները դառնալ ավելի լավը եւ նույն իրավիճակում հաջորդ անգամ ցուցաբերել այլ մոտեցում եւ ստանալ այլ, մեզ համար ցանկալի արդյունք։ Զարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։